տակ-տակ պերաշկի է ուտում։ Շոու խաղաղություն է, չէ՞ բեմադրում։ Իսկ իրականում արյունոտ բարձը Շաղ ուրախ բախտավոր։ Թուրքիային բերի մխրճի տարածաշրջան Ձնագնդիկ խաղալ, կոպեկ ուզել, Իշխանությունը հանձնում են, որտեղ իրենց ճնշել են։ սկի իրենց գլխի երաշխավորը չեն։ Ըստ տաղավարից միմիած ցավակցական հեռագիր ուղարկեք։ Ինքը տաշվել է արեմեցյան տրամաբանությամբ։ Դրանք Զելենսկու կոկայինից են օգտագործել։ ողջույն հպարտ եւ ոչ այնքան հպարտ քաղաքացիներին։ Ողջույն 3 միլիոն վարչապետներին, բացի մի հոգավորից։ Այսօր Մահակ TV Ալեքնաս եթերում Մահակի հերթական ոդքասթն է։ ու այսօր ինչից ենք խոսելու Իրանից։ Այսօր Իրանի զարգացումներից ենք խոսելու, բայց մինչ այդ արի չմոռանանք մեզ դիտողներին եւս մեկ անգամ հորդորենք կոչանենք, որպեսզի բաժանորդագրվեն մեր YouTube-յան ալիքին, Facebook-յան էջին, TikTok-ում սրտիկելը եւ այլն։ Լայք են ստիկեն, հավանեն, մեկնաբանություններ գրեն, իդեպ ես կարծում եմ նաեւ դու էլ շատ արձագանքներ ունես դրական մեր հայրենակիցների կողմից համենայն դեպս ես շատ դրական արձագանքներ ունեմ մեր ոդքասթի հետ կապված, ինչի համար շատ շնորհակալություն եմ հայտնում, դա մեզ ավելի ստիմուլ է տալիս շարունակելու նույն տեմպերով եւ ել ավելի զարգացնելու մեր ոդքասթը։ Շատ բացասական արձագանքներ ունենք։ Դրանք է մեր 3 միլիոն վարչապետների մեկի բանից, այդ ինչ են ասում, երկրպագուներից, ինչը եւս մեր պարագայում խիստ դրական է։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի երկրպագուները, որ ինչ որ բանից սկսում են շատ գրգռվել ու շատ բերանները բացել, դա նշանակում է, որ մենք ամեն ինչ ճիշտ ենք անում։ Ճիշտ ուղղության վրա ենք։ Իրանք որ սկսեն մեզ գովել, այդ դեպքում արդեն պետք է լուրջ մտածենք, թե ինչ որ մի բան իրոք սխալ ենք անում։ Այսօր նաև տեղեկացնենք, որ ունենալու ենք հյուր ռազմական փորձագետ Հայկ Նահապետյանին եւ Իրանի զարգացումների եւ թե ինչ ազդեցություն կունենան դրանք Հայաստանի վրա, այդ թեմայով ենք նրա հետ զրուցելու, իսկ մինչ այդ հիշեցնենք մեզ դիտողներին, որ տարածաշրջանում շատ թեժ զարգացումներ են տեղի ունենում, դրամատիկ Միացյալ Նահանգները եւ Իսրայելը ռմբակոծեցին Իրանը, վերջինը պատասխան հարվածներ հասցրեց, երկուստեք կան զոհեր եւ վիրավորներ, սպանվեց Իրանի հոգեվոր առաջնորդ Այաթոլլա Ալի Խամենեին, պաշտպանության նախարարը, զինված ուժերի գլխավոր շտաբի պետը եւ աղջիկների դպրոցի, տարական դպրոցի այդ ռմբակոծման հետևանքով զոհերի շիրիմների, այդ շիրմափոսերի լուսանկարները ցավալի այդ տեսարանը բոլորս տեսել ենք։ Միջայլոց Արցախում այդ շիրիմների դռնով նկարած լուսանկար կա։ Այո։ Շատ նման են այդ երկուսը իրար։ Եռաբլուրում էլ այդպիսի կադրեր կային։ Հա, շատ նման են։ Արեգնազ իրոք շատ ցավալի է, որ մեր հարևան բարեկամ Իրանում նման իրադարձություններ են տեղի ունենում։ Սպասելի էր, երևի սպասելի էր այս ամեն ինչը, որովհետև անընդհատ այդ Երման աստիճանը բարձրանում էր ու տևական ժամանակ ու ստացվեց այնպես, որ ինչպես նշեցիր, ԱՄՆ-ը եւ Իսրայելը սկսեցին հարվածել Իրանին եւ հետաքրքիր է այստեղ մի բան ֆիքսեմ, որ միջև հիմա թե Իսրայելը թե Միացյալ Նահանգները չեն կարողանում հստակ նշել, թե ինչ օպերացիա են իրականացնում։ Մեկ նշում են, որ ռազմաքաղաքական ղեկավարությանն են ուզում վերացրել են, բայց պատերազմը չավարտվեց, հիմա ասում են ով կա իրեն ենք վերացնելու, հետո ասեցին ատոմային ծրագիրն ենք վարի տալու, հետո ասեցին հրթիռային այդ պաշարները, համակարգերը, այդ մեկնարկիչ կայաններն ենք բանը ավերելու, անընդհատ ինչ որ փոխվում է, անհասկանալի է իրենց ծրագիրը որտեղից է սկսվում, որտեղ է վերջանում։ Իրականում ընդհանրապես պատճառ էր պետք, որպեսզի հարձակումը իրականացնեին, այո, առիթ էր պետք։ Ես բան հետ կապված վերացնելու հետ կապված, հա, Իրանի ռազմաքաղաքական ղեկավարությանը քաղաքագետներից մեկը միջազգային անունը մոռացա չեմ հիշում, նշեց, որ դավադիր ձևով են սպանվել, նշեց, որ բանակցություններ են, բոլորս գիտենք, չէ՞, ընթացքում բանակցություններ են,
ընթացել կարծեմ Ժնևում ու երբ ասել են գնանք մի քանի օրից կհանդիպենք, էլի, ու իրանցիները եկել են մտածելով որ դեռ վերջը չի, ասենք բանակցությունները շարունակվելու են, եկել են խորհրդակցության ու այդ ընթացքում իրանական թե ամերիկյան կամ իսրայելական հրթիռները Իսրայելը ասում է ինքն է խփել, չէ՞, կոնկրետ Խամենեի վերահսկման հետ կապված, հետո պաշտպանության նախարարի եւ այլն, ու ոսոր դավադիր կերպով են սպանվել, չնայած պատերազմի մեջ հիմա դավադիր, ոչ դավադիր, չգիտեմ որքանով է ճիշտ այս ամեն ինչը քննարկել, բայց կցանկանայի այս մինապում այդ ողբերգությանը անդրադառնալ աղջիկների 17-ից 12 տարեկան 165, հա, մի հրթիռային հարվածով այդքան երեխա սպանվեց Ընդհանուր առմամբ կարծեմ թիվել նշեցին, որ 300 երեխա է սպանվել։ 300 Ընդհանուր առմամբ։ Ընդհանուր առմամբ։ Հա, բայց մինաբի դեպքը մեծ ողբերգություն է, որովհետև հենց թիրախային հարվածել են դպրոցին։ Մի քանի շերտեր կա, ուղղակի նշեմ, որ դուք պատկերացրեք, որ Իսրայելում եվրոպական որևէ այլ երկրում, Միացյալ Նահանգներում կամ հավաքական արևմուտքի որևէ երկրում, եթե 165 երեխա թիրախային ոչնչացներ, ինչ որ մեկը, ինչ աղմուկ կբարձրանար, ինչ տիպի քարոզություն կսկսվեր, կարող է պատերազմներ սկսեին այս բանի հետ կապված նման ողբերգության հետ կապված, բայց այս երեխաների մահը կարծես հնարավորինս փորձեցին աննկատ թողնել, հատկապես արևմտյան այդ մամուլը, քարոզչական մեքենաները, որովհետև ձեռնտու չէր, բայց Al Jazeera-ն շատ հետաքրքիր հետաքննություն է իրականացրել այս երեխաների սպանության հետ կապված, Al Jazeera-ն չեն կարող ասել, հա, պրոիրանական հեռուստաընկերություն եւ պարզել է, որ այն դպրոցում, որտեղ սովորել են այդ երեխաները ու հրթիռը հարվածել է հենց այդ դպրոցին, իրոք պատկանել է իսլամական հեղափոխության կորպուսին այդ շենքը, բայց 10 տարուց ավել ժամանակ առաջ արդեն բալանսից դուրս եկած է եղել, այսինքն ենթադրենք 12 թվականին արդեն այդ շենքը դուրս գրել տվել են դպրոցականներին, որ այնտեղ ասենք դպրոց բանան են գնան երեխաները ու հետաքրքիրը ինչն է այստեղ, որ փաստացի Իսրայելը հարվածել է, իրենք ասում են խփել ենք իսլամական հեղափոխության կորպուսի շենքին, բայց այդ շենքը այլևս չի պատկանել իսլամական հեղափոխության կորպուսին, այնտեղ գործել է դպրոց, իրենք առաջնորդվել են 10 տարի առաջ ունեցած հետախուզական տվյալներով, հիմա այս մի դեպքում դպրոցեր աղմուկը հնարավորինս բարձրացրեցին տեղեկացանք, հիմա ինչքանով վստահ լինենք, որ այն հարվածները, որ իրենք ասում են թիրախային են, ոչնչացնում են ռազմական օբյեկտներ, ռազմուժ եւ այլն, իրոք համապատասխանում են իրականությանը, այստեղ մեծ հարցեր են առաջանում ու փաստացի հենց Al Jazeera-ն էլ ըստ էության փաստեց, որ շատ մեծ սխալ է տեղի ունեցել կամ դիտավորյալ սպանություն է տեղի ունեցել, հիմա ամեն մարդ մի ձև կարող է այս ամեն ինչը բնութագրել, բայց այս երեխաների մահվան հետ կապված որևէ մեկը պատասխանատվություն չի կրում, ինչու՞։ Այո, համաձայն եմ Տերենիկ ու ինչ է անում հայաստանյան իշխանությունը, դիտարկենք նաև սա, երբ ամբողջ աշխարհի ուշադրությունը կենտրոնացած է այս եռացող տարածաշրջանին, ինչ է անում հայաստանյան իշխանությունը, տակ-տակ պերաշկի է ուտում։ Իհարկե, այս պերաշկի ուտելու, կուկուռուզ ուտելու հարցում Աննային փոխարինելու է եկել Ալեն Սիմոնյանը, բայց միևնույն է տեսարանը հակահիգենիկ լինելուց չի տարբերվում, նույն հակահիգենիկ տեսարանն է։ Եվ ցինիզմը հասել է նրան, որ սրանք ինչ են ասում, արդարացնելով իրենց այս պերաշկի փարթին, ասում են դուք ուրախացեք, որ մենք պերաշկի ենք ուտում, որովհետև խաղաղություն է, դրա համար էլ մենք պերաշկի ենք ուտում։ Խաղաղություն է, դրա համար էլ մենք կուկուռուզ ենք ուտում։ Բայց էլ չեն ասում, որ ախր ոչ միայն հայ հանրությունն է տեսնում, նյարդայնանում, լավ ինչ որտեղ նաև մեմերի է, հա, վերացվում այս ամեն ինչը, բայց նաև միջազգային լրատվամիջոցներն են ձեռք առնում։ Նույնիսկ BBC-ն էր մի այդպիսի հրապարակում արել, մոտապես այսպեսի մի գլխագրով, հա, որ աշխարհն աշխարհով Նիկոլը իր ուտելով, հա,
ու նաև ցինիզմը հասավ նրան, որ երեկ էր նախորդ օրներ ազգային ժողովում հայտարարում էր Նիկոլ Փաշինյանը, ասում էր շեյխերը տեսան, որ ես պերաշկի եմ ուտում այս թեժ պահին, իրենք էլ օրինակ վերցրեցին ու գնացին ռեստորանում սկսեցին ճաշկերույթ եւ այլն, այսինքն շեյխերը Նիկոլից օրինակ են վերցնում, ինչպիսի մառազմ։ Ну, հնարավոր է, կարող է շեյխերը շուտով սկսեն նաև բառաբան նվագել, թմբուկ նվագել։ Լավ, կարող է, չէ՞, ասենք օրինակ վերցնելը, որ վերցնեն, ասենք պերաշկի ուտելը վերցրել են, հիմա ну, իհարկե շեյխերը պերաշկի չեն ուտում, բայց ինչ վատ բան անում, որ պերաշկի է ուտում, հիմա հարցնեն, հա, մեր քաղաքացիները հատկապես Նիկոլ Փաշինյանի փոքրաթիվ երկրպագուները նախ ճիշտ ասեցի, որ հագա հիգիենիկ է դա, էլի։ Չէ, ես էլ եմ պերաշկի սիրում, կարծում եմ դու էլ ես պերաշկի սիրում, չնայած վերջերս չեմ ուտում, որովհետև բանա, ես չեմ վստահ։ Նիկոլա ուտում է, մենք չենք ուտում, չէ։ Հա, ուսանող ժամանակ էինք ուտում շատ։ Բայց ամեն դեպքում, երբ քո ամիջական հարևանությամբ տեղի է ունենում լայնամասշտաբ պատերազմ, վտանգները բավականին բարձր են Հայաստանի համար, թե ռազմական, թե դեմոգրաֆիկ, թե հումանիտար, տեսեք, ինքը ասում է իրենց քարոզչության տեսակետից, որ նայում ես, իրենք խաղաղությունը, շոու խաղաղություն են, չէ՞ բեմադրում։ Ժողովրդին ուզում են ցույց տալ, որ խաղաղ է, ժողովուրդ ջան, ամեն ինչ, մենք խաղաղություն ենք բերել եւ դուք պետք է ապրեք այլևս խաղաղ, չաղ, ուրախ, բախտավոր։ Հիմա այդ կոնցեպտը ամրապնդելու համար իրենք այս համաշխարհային կատաստրոֆայի ֆոնին, ինչի համաշխարհային կատաստրոֆայի, որովհետեւ մենք հիմա ապրում ենք երրորդ համաշխարհայինից 5 պակաս ժամանակահատվածում։ Իրենք ճիշտ ժամանակը վերցրել են, այսինքն աշխարհը մերձավոր արևելքը եռում է այնտեղ հսկայածավալ պատերազմ է տեղի ունենում աննախադեպ իր բնույթով այդ հարվածների բանի, ինքը ասենք պերաշկի ուտելու կամ կուկուրուզ ուտելու օպերացիա է ցուցադրում, որպեսզի ժողովրդի մոտ ամրապնդի այդ քարոզը շոու խաղաղության, որ տեսեք ժողովուրդ, այն որ ասում են խաղաղություն, այ հեսա Ամերիկան, Իրանը, Իսրայելը իրար մորթում են, մենք ստեղ հանգիստ պերաշկի ու կուկուրուզ ենք ուտում, ինչ եք ուզում ժողովուրդ, դել սրանից ավել մենք ինչ կարանք անենք ձեզ համար։ Բայց հարգելի ժողովրդին պետք է հիշեցնել, որ այս մարդը այդ Թավշյա հեղափոխություն կոչվածից հետո Դուշանբեում էր, չէ՞, վերելակային այդ պայմանավորվածությունը Ալիևի հետ, որ իրար հետ չգիտեմ ինչ քչփչացին վերելակում ու մի տարի թե 2 տարի, տարուց ավել երևի սահմանին չէին կրակում։ Պատերազմից առաջ, այո։ Պատերազմից առաջ ու իրենք նույն ձևով հպարտանում էին, թե ժողովուրդ տեսեք, հեղափոխությունը եղավ, այն ժամանակ ասում էին Ալիևը վախենում է դրա համար չի կրակում, թե չգիտեմ ինչ պատճառներ էին բերում, հիմնականում վախի գործոնն էին նշում։ Նիկոլը sense խիստ հայացքով նայել էր, կրակը դադարեցնելու հայացքով Նիկոլը նայել էր Ալիևին ու այն էլ ոտները դողալով, ասենք, ասել էր հա հարց չկա, չեմ կրակի։ Բայց հետո ինչ ստացանք մենք։ Ստացանք 44 օրյա պատերազմ, մոտ 5000 զոհ, դրանից հետո էլի պատերազմներ, էլի զոհեր, դա այդ մեկ տարվա չկրակելու կոպիտ ասած, հա, այն մնացածները բաները կողքի դնենք, հա, քաղաքագիտական վերլուծությունները, կոպիտ ասած մեկ տարի չեն կրակել, դրանից հետո այնքան են կրակել, որ դրա տակից միջև հիմա չեն կարողանում դուրս գալ։ Հիմա նույնը հիմա է կարծես տեղի ունենում։ Սրանք մտել են մի փուլ, որ չէ երաշխավորված շոու խաղաղության մեջ են մտել Ալիևի հետ, որտեղ ուժերի բալանսը ահավոր տարբեր է, խախտված է, այսինքն Ալիևը ուժային տեսակետից մի քանի անգամ ավելի բարձր դիրքերում է գտնվում, քան Հայաստանը, հենց Նիկոլ Փաշինյանիով, ու այս իրավիճակում ծնկած կզած խաղաղություն է բեմադրվում, բայց ժողովուրդը, ինչ որ մի մաս, որը հավատում է Նիկոլին, ոգևորվում է այդ սցենաներից։ Կուկուրուզ, պերաշկի, ձնագնդիկ խաղալ, կոպեկ ուզել, ու մենակ պերաշկիով չի վերջանում այդ ամեն ինչը, չէ՞, քարոզին որ նետվել էր, հիմնական մեսիջը այդ էր։
ժողովուրդ ջան, հո ազգային ժողովին չէր գորգորում, մոխիր չենք լցնելու մեր գլխներին եւ այլն եւ այլն, բայց էթիկա քաղաքական էթիկայի տեսակետից նաեւ տհաճ է քո հարևանի հետ կապված, հա, դու կարող ես գնաս քարոզի ինչ որ քո առօրյական գործերով զբաղվես, բայց դեմոնստրատիվ, ասենք, պերաշկի կուկուռուզ ուտելը մի քիչ քաղաքական էթիկայի տեսանկյունից ճիշտ չի Իրանի նկատմամբ, գոնե այս իրավիճակում երբ ինքը բազմաթիվ անգամներ, չնայած այդ մասին երևի հիմա դու կասես, ԿՊԱ-ականները ինչպես էին ծաղրում քննադատում Իրանին, իրենք ասում են Իրանը մեր բարեկամ երկիրն է, Իրանի հետ մենք լավագույն հարաբերություններ ունենք, բայց Դերեն ճիշտ հիշատակեցիր, այդ նույն փափուկ բարձը հայ ժողովրդի գլխի տակ, իսկ իրականում արյունոտ բարձը իրենք դնում էին թե 44-օրյա պատերազմից 1 տարի առաջ, թե օրեր առաջ, այսպես ասենք, որովհետև կհիշես, որ Նիկոլ Փաշինյանի անգլերենի դասատուն, ով հետո նստեցվեց Միացյալ Նահանգների դեսպանի պաշտոնին, պատերազմից օրեր առաջ հայ ժողովրդին խաբում էր, ստում էր, հանգստացնում էր, որ ամեն ինչ նորմալ է եւ Թուրքիան չի աջակցելու Ադրբեջանի եւ չի ներքաշվելու լայնամասշտաբ ագրեսիոն այդ գործողությունների մեջ։ Թե հետագայում Թուրքիան ինչպես աջակցեց Ադրբեջանին ու մինչ օրս աջակցում է եւ ինչ լայնամասշտաբ գործողություններին, ագրեսիային իր մասնակցությունը եւ դերակատարում ունեցավ, իհարկե բոլորիս հայտնի է։ Ինչպես Շուշիի հռչակագիր հետո ստորագրեցին, բոլորիս հայտնի է։ Բայց այդ արյունոտ բարձը իրենք ամեն դեպքում դնում էին հայ ժողովրդի գլխի տակ, ինչպես որ 44-օրյա պատերազմի նույնիսկ մինչև վերջին օրը այդ նույն արյունոտ բարձը դնում էր իրենց ստի խոսափող Արծրուն Հովհաննիսյանը։ Հիմա էլ էս Արծրունին եւ Սրբոհուն փոխարինելու է Սրբոհուն թե Մակունցին փոխարինելու է եկել իրենց արդարադատության նախարար Սրբուհի Գալյանը, ով Լիլիթ Մակունցի հետ այս թեժ օրերին էլի հանրապետության փողոցներն է չափչփում եւ սրտիկ մրտիկներ է ցույց տալիս։ Իսկ ինչ առումով է փոխարինը։ Նույն է տարյունոտ բարձը դնելու առումով, հա, ժողովրդին հանգստացնելու եւ այլն, ասում է, իսկ ինչու, ասում է, մենք պետք է շեղվենք մեր ներքին օրակարգից, չէ՞ որ իրենց անձնական օգտագործման անվտանգության խորհուրդը գնահատել է, որ Հայաստանին վտանգ չի սպառնում։ Այսինքն արդարացնում է Նիկոլենց այս պերաշկի փարթին կուկուռուզ ուտելու այս տեսարանները, ասում է անվտանգության խորհուրդը գնահատել է, որ Հայաստանին վտանգ չի սպառնում։ Իսկ կներեք, Սրբուհի Գալյանի ինչ գործն է արդարադատության նախարարն է ինքը, չէ՞, որ աշխարհակաղակական, քաղաքագիտական վերլուծություններով ու քարոզով է զբաղված։ Մեկը ասի աղջիկ չեն զբաղվեք արդարադատությունով։ Իրականում ոչ թե քարոզով է զբաղված, այլ սուտ խոսելով եւ հայ ժողովրդին հանգստացնելով։ Իդեպ դերենիք սա էլ հա նշենք, որ մենք չենք ասում, որ Հայաստանը պետք է ներքաշվի պատերազմի մեջ, հանկարծ այդպիսի տպավորություն չստեղծվի։ Մենք պարզապես ասում ենք, որ Հայաստանը պետք է զգոն լինի, ձեռքը զարկերակին պահի եւ պատրաստ լինի սցենարային ցանկացած զարգացման, որովհետեւ ամեն րոպե իրավիճակը կարող է փոխվել։ Ոչ թե արտգործնախարարով, պաշտպանության նախարարով ու ընդհանրապես ողջ էլիտայով իրենք ընկնեն հանրապետության փողոցները ու ջրիկների նման այդպես սրտիկ մրտիկներ ցույց տան ու պերաշկի եւ կուկուռուզ ուտեն։ Այստեղ մեկ կարևոր հանգամանք պետք է նշվի, իհարկե, այստեղ մենք ընդհանրապես աննորմալ է, հա, քարոզել, որ պետքա գնալ խառնվել այս կոնֆլիկտին կամ խառնվես դու այնտեղ ինչ ոտի տակ ես ընկնելու ընդհանրապես։ Չէ, իրենք կարող են ուրեմն պատերազմ եք ուզում, այսինքն իրենք կարող են նման խեղաթյուրում են հիմարություններ դուրս տան, բայց ռացիոնալ մտածող քաղաքացին հասկանում է, որ այստեղ ամենևին խառնվելու պատերազմի մասնակցելու ընդհանրապես այդ մտքերը խեղված մտքեր են, դրա մասին խոսք իհարկե չի կարող գնալ, բայց կան վտանգներ, որոնք պետք է հաշվարկել ու դրա ուղղությամբ գործողություններ անել։ Կարող ես ընթացքում պերաշկի ուտել լողանալ, բայց այս սրանք էլ պետք է անել։ Հա, չէր խանգարի իրենց, հա։ Ուրեմն գիտենք, որ ծոցի երկրներում արաբական, Իրան նաև, մյուս արաբական Միացյալ Էմիրություններ, Կատար, բազմաթիվ Հայաստանի բազմաթիվ քաղաքացիներ կային, չէ՞ այնտեղ։ Այո։ Նախ պետք է, եթե իրենք գորգորում են ինստիտուտները աշխատում էին, կանխատեսում էին, եթե կանխատեսում եք, ուրեմն պետք է ձեր դեսպանատների միջոցով, եթե ոչ կոնֆլիկտից առաջ, ապա կոնֆլիկտից անմիջապես հետո զբաղվեիք
Հայաստանի Հանրապետության քաղաքացիներով։ Նրանց էվակուացիայի հարցերը մյուս բոլոր երկրները։ Այո, առաջինը որ պետք է արվել, հոգ տանել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մասին։ Փառք Աստծո, որ հայերից եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից զոհեր չունենք, բայց դա դրա մասին չէ խոսքը։ Առաջինը դա պետք է արվել։ Երկրորդը պետք է հստակ ռազմավարություն մշակվի, թե կոնֆլիկտի երկարաձգման դեպքում, իսկ որ կոնֆլիկտը կարող է երկարաձգվել, այդ մասին խոսում է նաև Թրամփը, հայտարարելով, որ կարող է տևել 4-ից 5 շաբաթ, 1 շաբաթը արդեն անցավ, եւս 3 շաբաթ, իսկ 3 շաբաթ եւ ավել տևելու դեպքում մենք ինչ երաշխիքներ չենք ունենք, որ մեր սահմանը չի հեղեղվի փախստականներով։ Ունենք նման երաշխիքներ, չունենք։ Իսկ ինչ միջոցառումներ է ձեռնարկում Հայաստանը նման իրավիճակի նման զարգացման դեպքում։ Կան նման միջոցառումներ, ինձ հետաքրքիր է։ Մենք շատ լավ գիտենք, որ Իրանում ապրում են նաև էթնիկ ադրբեջանցիներ կամ իրենք իրենց ադրբեջանցիներ են կոչում կամ թուրքեր, չգիտեմ էլի։ Մի խոսքով մենք այդ ոլորտի մասնակից չենք, որոնք այդքան էլ բարեկամական տրամադրված չեն օրինակ Հայաստանի նկատմամբ։ Կան նման տարեր, կան։ Արդյոք նրանք չեն օգտվի հնարավորությունից հայտնվել Հայաստանում եւ դեստաբիլիզացիոն գործընթացներ սկսեն Հայաստանում։ Կարող են անել։ Իսկ այդ իրենց կոչված արևմտյան Ադրբեջանի սերմերը արդեն կամած սկսեն ներդնելը։ Հնարավոր է դա, ասենք 10,000, 20,000, 100,000 փախստական հայտնվի, ասենք Հայաստանի Հանրապետությունում եւ ավելի շատ։ Դե խոսքը գնում է 90 միլիոնանոց երկրի մասին, չմոռանանք դա, հա։ Այդ իրավիճակում Հայաստանի Հանրապետության կառավարությունը, Ազգային անվտանգության խորհուրդը, մյուս մարմինները զբաղվում են այդ սցենարով, այդ սցենարի դեպքում հնարավոր քայլերով, թե չեն զբաղվում։ Իրենք ասում են իբր զբաղվում են, ասում են մենք այդպես հանգիստ պերաշկի եւ կուկուռուզ ենք ուտում, որովհետեւ ինստիտուտներն աշխատում են, բայց մենք դե չգիտեմ, էլի ազգային ժողովում այդպիսի ստերեր փչում ամբիոնից, բայց մենք թե ինչպես են այդ ինստիտուտները աշխատում, շատ լավ տեսել ենք 44 օրյա պատերազմի ժամանակ, շատ լավ տեսել ենք կորոնավիրուսի ժամանակ, այսինքն մենք տեսել ենք, որ ճգնաժամային իրավիճակներում ուղղակի կատաստրոֆա է, որ մեր իշխանությունը սրանց ձեռքում է։ Հարեկնաս ջան, ձյունը նորմայից մի 2 սանտիմետր է գալիս, քաղաքը կատաստրոֆի պարալիզացվում է։ Հիմա սրանք ասում են, ասենք նման իրավիճակներում իրենք ինչ-որ բանով զբաղվում, ինչով են զբաղվելու։ Սրանք ապիկար, տանուլ տված, ոչ մի բանի անընդունակ, քաղաքական առումով իմպոտենտ իշխանություն է։ Սրանք ինչով են զբաղվելու։ Մեր ասածը հենց դա է, որ մեզ այնտեղ ոչ սպասող կա, ոչ ընդունող կա այդ կոնֆլիկտին, էլի անգամ եթե շատ ուզենան Հայաստանից ինչ որ բանում մասնակցել, ասենք այն կոշիկի մեջ ընկած քարի կարգավիճակ նույնիսկ չեն կարող ունենալ այդ մեծ կոնֆլիկտի մեջ։ Բայց օգտագործել կարող են ամեն դեպքում։ Բայց մանրադրամ դարձնել համենայն դեպքում։ Մանրադրամ կարող են, այո։ Այդ խնդիր չի, որովհետև այս որ նշեցին կոնֆլիկտը նոր չբռնկվեց ու շատ կանխատեսումներ կային այդ առումով կարող են նման սցենարով իրադարձությունները ընթանան ես գիտեմ որ Բոլթոնի հետ կապված բան է պատրաստ ես մի բան էի ուզում հիշեցնել Դերենիկ Բոլթոնին անպայման մենք անդրադառնանք հիմա իրենք իհարկե հայտարարում են որ մենք Իրանի հետ շատ լավ հարաբերություններ ունենք այս թրիփը ընդհանրապես այդ Զանգեզուրի միջանց կոչվածը եւ այլն ուղղված չէ Իրանի դեմ բայց Իրանի նկատմամբ իրենց վերաբերմունքը սրանք դեռ բացահայտել էին 2018 թվականին որ նոր իշխանության էին եկել ու կհիշես այն ժամանակ կարծեմ իմ քայլը խմբակցություններ հա իրենց այդ падգամավոր Հայկ Կոնջորյանը Ազգային ժողովի ամբիոնից հայտարարեց, որ Իրանը ավտորիտար երկիր է, հավասարեցրեց Ադրբեջանին, Թուրքիային։ Իհարկե հետո ինքը այնտեղ փորձեց արդարանալ, որ լեզվի սայթակում է եղել ներողություններ խնդրում եւ այլն, բայց պարզից էլ պարզեր, որ Գիգորի նման տան ներսի խոսակցությունը պարզապես դուրս էր հանել։ Ես կցանկանամ, որ մեզ դիտողներին էլ հիշեցնենք այդ հայտարարությունը ու արդեն կանադառնանք Բոլթոնին։ Դա հաճե, բայց թողնա
Մենք շրջապատված ենք ավտորիտար Թուրքիայով, ավտորիտար բնույթի Իրանով, ավտորիտար Ադրբեջանով, Իսրայելը դիտարկվում է աշխարհի կողմից ոչ միայն տեխնոլոգիական առաջանցիկ պետություն, Իսրայելը նաև դիտարկվում է տարածաշրջանում միակ եւ առաջանցիկ ժողովրդավարությունը, եւ դրանով է շատ ժամանակ նաև պայմանավորվում Իսրայելի դիվանագիտական հաղթանակները միջազգային դաշտում։ Ահա, ես այստեղ մեկ բան ավելացնեմ, տղա այդ ամեն ինչ պարզ է, հա, սա հիմա չհասկացա լուսավորի ժամանակ էր ասել, թե ԿՊ-ական եղած ժամանակ էր ասել այս ամեն ինչը։ Իմ հիշելով Արդեն ԿՊ էր, այսինքն քավորին դավաճ անել դարձել էր ԿՊ, հա, ոնց որ այդ փուլերն արդեն անցել էր։ Ահա։ Մի խոսքով տհաճ տեսարաններ են, բայց ցավակցություններին անդրադառնանք։ Նախ երեք տեսա, որ Ալիևը գնացել էր Իրանի դեսպանատուն ու իր ցավակցություններ հայտնել Խամենեի սպանության հետ կապված, նաև աղջիկների սպանության հետ կապված։ Ու ես հիշեցի, որ հիմա մենք ուղիղ եթերում չենք բնականաբար ձայնագրությունը այս պահի դրությամբ 5 շաբթի օրը Նիկոլ Փաշինյանը չի գնացել եւ չի ցավակցել դեսպանատանը, չի ցավակցել, գրառում չի արել Իրանի ժողովրդին Խամենեի մահվան կապակցությամբ եւ այդ երեխաների մահվան կապակցությամբ։ Բավականին ուշացումով ինքը ցավակցություն ուղեց Փեզեշքյանին Խամենեի սպանության հետ կապված ու դրանից հետո կարծեմ որևէ ասենք դեսպանատուն այցելել, հանդիպում դեսպանի հետ կամ չգիտեմ նմանատիպ կոնտակտներ չեն եղել, ինչն է հետաքրքիր, որ առաջինը ցավակցեց Էրդողանը, հետո Ալիևը, իսկ իրենից դեռևս ձայն չկա։ Կարող է այս հաղորդումը եթեր գնալուց ինքը Ալիևից հետո արդեն գնա եւ ցավակցի, որովհետեւ Ալիևի արածը իր համար արդեն կանաչ լույս է, այսինքն Ալիևը որ արել է, ես էլ կարող եմ անել, էլի։ Կարող է Բաքվից զանգեն ասեն այդ տղալը գնա մի հատ ցավակցի պետք է, էլի։ Զանգել էլ պետք չի, ինքը արդեն բան սովորած շան նման, հա, կրկնում է։ WhatsApp-ով ասեն օքեյ է գնա։ Հիշենք ժողովուրդ ջան, որպեսզի լավ պատկերացնենք, հա, ում հետ գործ ունենք ու ինչ տիպի խաղաղության, ինչ տիպի հարաբերությունների մասին է խոսքը, Ալիևը այն ղեկավարն էր, որը տևական ժամանակ բավականին լարված բարդ հարաբերություններ ուներ Իրանի հետ։ Կոնֆլիկտը տաքանում էր այնքան, որ հասնում էր նույնիսկ սահմանին ինչ որ միջադեպերի, դեսպանեին հետ կանչում, բողոքի նոտաներ էին հղում, ձերբակալություններ էր լինում Բաքվում Իրանի դեմ, իբր Իրանի ազդեցության գործակալներ էին ձերբակալում, տևական ժամանակ տարիներով, բայց այս իրավիճակում Ալիևը որպես Ինչքան էլ ցավալի լինի խոստովանել դա, Նիկոլ Փաշինյանից մի 100,000 գլուխ երևի ավել պետական մտածողություն ունի ու եւ հստակ գիտակցում է իր երկրի շահերը, ինչ են թելադրում կոնկրետ այդ իրավիճակում։ Գնանց ցավակցեց, դա մի ժեստ էր, որը հետագայում հաստատ հաշվի կառնվի Իրանի հետ հարաբերություններում, բայց այսինքն մենք ո՞րն է մեր իշխանությունները, հապաղելով, կրավորական կեցված ցուցադրելով ոտքը կախ հասկանում եք դա ֆիքսվում է հետագայում դա մեր վրա անդրադառնալու է Ալիևը իրեն պահում է որպես գործոն տարածաշրջանում ճիշտ եմ այսինքն մարդ որը անկախ ամեն ինչից կարող է անել բաներ որը ինքը գտնում է ճիշտ է իր երկրի շահերի տեսակետից իսկ սրանք իրենց պահում են որպես գործոն գործիք Այսինքն որ գոյություն չունեն, ինչ որ մեկի կծորդն են, Ալիևը պետք է ասի, Վաշինգտոնից չեներ զանգի, դեսպանը Ամերիկայի պետք է զանգի ասի, այդ ահա, ոչինչ կարող ես գնալ, կամ ինքը թույլտվություն ուզի, հասկանում եք, այս տիպի ղեկավարների հետ ոչ մեկ խաղաղության պայմանագիր չի կնքում, ոչ մեկ միլիարդների ներդրում չի անում, որովհետև իրենք իրենց պահվածքով ցույց են տալիս, որ իրենց գլխի երաշխավորը չեն, ուր մնաց երկրի անվտանգության երաշխավորը լինեն, ուր մնաց խաղաղության երաշխավորը լինեն։ Դերենիկ Բոլթոնից խոսեցինք, ես մի անգամ մեր նախորդ հաղորդումների ժամանակ հիշատակել էի Բոլթոնի այցի մասին ու բուն նպատակների մասին, հիմա ժամանակն է նորից վերհիշելու 2018 թվականին Բոլթոնը երբ որ եկել էր Հայաստան Հենց այդ ժամանակ հայտարարեց, որ Հայաստանը պետք է ձերբազատվի իր պատմական կարծրատիպերից։ Իսկ դա կրկնում ենք, նշանակում էր, որ պետք է Ռուսաստանի դեմ քայլեր իրականացնի,
ռուսական ռազմաբազան հանի Հայաստանից, Թուրքիային բերի մխրճի տարածաշրջան, Ռուսաստանին դուրս մղեն արևմուտքին բերեն տարածաշրջան, մի խոսքով դառնան մանրադրամ ու ամենաուշագրավը այն էր, որ հենց Բոլթոնի այցի շրջանակներում էր, որ առաջին անգամ Նիկոլ Փաշինյանը խոսեց Հայաստանի եւ Իրանի սահմանի փակվելու մասին, դա առաջին անգամ էր։ Եվ նաև մենք բարի ավանդույթ ունենք, հա, որ 7 օրեեմ լրատվաբանական կայքերի հայ նախկինում պատրաստած ռեպորտաժներից ենք դիտում 7-8 տարի առաջ դեռևս մենք ասում էինք, թե ինչ է լինելու, կանխատեսում էինք ու ցավոք սրտի, բայց հիմա շատերն են արդեն հասկանում ինչոց է, բայց ինչ օգուտ, հա, այսպես ասեմ։ Ամենայն դեպս արժի վերհիշել այդ կադրերը, թե Բոլթոնի այցը ինչ նպատակ ուներ եւ ինչի կարող էր դա հանգեցնել եւ իրոք հանգեցրեց, հա, այդ ամեն ինչի։ Դիտենք այդ ռեպորտաժը եւ արդեն մեր զրույցը շարունակենք Հայկ Նահապետյանի հետ, մեր հյուրի հետ։ Նիկոլ Փաշինյանն Արցախի հարցով ինտենսիվ բանակցային գործընթացից հետո արեց հայտարարություններ, որոնցից պարզ դարձավ, որ բանակցությունները մտնում են փակուղի։ Բանակցություններն այդ ընթանում էին Բոլթոնի պլանով, որի համաձայն Արցախն ի վերջո պետք է լինի Ադրբեջանի կազմում եւ որի շրջանակներում Հայաստանը պետք է ազատվի պատմական կարծրատիպերից, ինչը նշանակում է Թուրքիայի ներխուժում Հարավային Կովկաս ի հաշիվ Ռուսաստանի։ Կարծում եմ, ժողովրդի համար առավել նախընտրելի է ունենալ լայն հնարավորություններ միջազգային ասպարեզում եւ չկաշկանդվել պատմական գաղափարներով։ Արցախը բանակցային կողմ դարձնելու խոստում տված Փաշինյանը Հայաստանին փաստացի հանում է բանակցային սեղանից, քանզի եթե դու հայտարարում ես, որ չես ներկայացնում Արցախը, ապա քեզ հետ այլևս խոսելու բան չկա, իսկ Ադրբեջանն էլ չի համաձայնում ուղիղ խոսել Ստեփանակերտի հետ։ Մնում է պատերազմը։ Երևանը պետք է ձգտի ոչ թե բանակցային սեղանի շուրջ իր տեղը զիջել Ստեփանակերտին, այլ պետք է այդ սեղանի շուրջ տեղ բացի Ստեփանակերտի համար։ Հայաստանի դերը նվազեցնել եւ հայտարարել, որ Արցախի անունից չես կարող բանակցել, նշանակում է Արցախին մենակ թողնել, այն էլ բանակցային սեղանից դուրս կարգավիճակում։ Սա շատ վտանգավոր վիճակ է։ Պաշտոնական Երևանի խնդիրը պետք է լինի բանակցային գործընթացում սկզբունքներ ֆիքսելը եւ բանակցային գործընթացն այնպես վարելը, որ նվազեցվեն ռազմական գործողությունների վերսկսման ռիսկերը, ինչպես նաև անել այնպես, որ Բաքուն հայտնվի պատասխանողի ու դեստրուկտիվ վարքագիծ դրսևորողի, ոչ ասողի դերում։ Փաշինյանն այս պահին չունի բանակցային գործընթացի ռազմավարություն, իսկ որպես մարտավարություն ընտրել է «Ես ինչ կապ ունեմ, գնացեք Արցախի հետ խոսեք» վատագույն տարբերակը։ Թե ինչ հետևանքների սա կարող է հանգեցնել, դժվար չէ հասկանալը։ Հարգելի հայրենակիցներ, Իրանի թեմայով մենք մեր զրույցը շարունակելու ենք ռազմական փորձագետ Հայկ Նահապետյանի հետ։ Ողջույն, պարոն Նահապետյան։ Բարև ձեզ, պարոն Նահապետյան, շնորհակալ եմ մեր տաղավարին հյուրընկալվելու համար։ Խոսենք Իրանից, տարածաշրջանը Մերձավոր Արևելքը եռում է եւ հիմա շատերը փորձում են կանխատեսել, թե ինչ ավարտ կունենա, որը կհամարվի հաղթանակ Իրանի համար, որը կհամարվի հաղթանակ ԱՄՆ-ի եւ Իսրայելի համար եւ անընդհատ ինչ որ թիրախներ են փոխվում, թե Իրանի մոտ, թե Միացյալ Նահանգների, թե հրեաների մոտ, թե ինչը համարել հաղթանակ։ Երևի այդ հարցին պատասխանելը սկսենք այն բանից, թե ինչու հենց հիմա պայթեց այդ պատերազմը։ Նախ գնահատենք, հա, ես արդեն որպես զինվորական խոսեմ, դա պատերազմ չի։ Դա կոնկրետ գործողություն է, որի նպատակն է Իրանում իրականացնել իշխանափոխություն, այն է այաթոլաների կառավարման ինստիտուտը վերացնել։ Երկու փորձ եղավ անցյալ տարի հունիս, անցյալ տարվա դեկտեմբեր, այս տարվա հունվար ամիսներին։ Երկու փորձն ձախողվեց։ Գործիքակազմն է տարբեր։ Իսկ հիմա հաջողություն կունենա։ Ես կարող եմ ասել, որ այս տաղավարից միմիած հավաքական հեռագիր ուղարկեք ԱՄՆ-ի եւ նախագահային եւ Իսրայելի վարչապետին։ Ինչու՞, վստահ եք, պարոն Նահապետյան։ Իհարկե ձախողել են։ Ուրեմն ասեմ ձեզ, նպատակի իշխանափոխությունն է, ինչ գործիքներով։ Օրինակ գործիք 18 թվականին դմփ
Արյուն չկա, իշխանությունը հանձնում են, որտեվ իրենց ճնշել են, կամ իշխանությանը ճնշել են, բայց արյունով դի հանձնեն 2014 թիվ Ուկրաինա Մայդան, կամ իշխանության վերնախավին գլխատում են, փորձ են անում գլխատել, իրենց հաջորդները հանձնվում են, կամ սա եղավ անցյալ տարի հունիսին, գլխատեցին, իհարկե Գերագույն հոգևոր առաջնորդին չսպանեցին, բայց բավականաչափ զինվորականներ հավերնախավեց։ Հիմա կրկին գլխատել բարձրաստիճաններին, որը ստացվեց, հաստացի, եւ որից հետո ժողովրդի մոտ մի իրավիճակ առաջացնել, որտեղ իրենք ցանկանան, որ պատերազմը կանգնի ըստ պատերազմ չի, այսինքն հրթիռակոծում, ռմբակոծում, զոհեր, կորուստներ եւ այլն, իրենք տիպիկ արևմուտքը մտածում է իրենց ընկալումներով։ Այսինքն հակաիշխանական ցույցեր, Այո, 5-րդ շարասյուն, 6-րդ շարասյուն հասարակությունը ընդվզի իրենց մոտ։ իրենք չափում են իրենց արշինով։ Հա։ Օրինակ, արևմուտքը երկու բանակներ պատերազմում են։ Մինչև մարտի դաշտ մտնելը, ասենք, բանակը հաշվում է արևմուտքի, ինչ որ երկրի, ասենք, Բրիտանիա, Ֆրանսիա, գլխականակով իրենք, ասենք, շատ քիչ են։ Ասենք, 1.5 անգամ քիչ են։ Ասում ենք կրվենք, պարտվելու ենք, զոհվենք, գնանք հանձնվենք, մեկ շգերիկ վերցնենք, չճնշեն, բան, հետո ասք թողնել է։ Այդ նիկոլական տրամաբանություն եք ասում, պարոն Դա արեմեցյան է, իսկ ինքը տաշվել է արեմեցյան տրամաբանությամբ, իրեն տաշել են արեմեցյան ուղղային կենտրոնները։ Արևելքը լրիվ այլ է, արևելքը ասում է չէ, հանձնվել չկա։ Սա կոչվում է զինվորականության մեջ մարտական ոգի։ Հիմա, այո, շատ ճիշտ նկատեցիք, լրիվ հակառակ եղավ, այսինքն առաջին օրը գլխատվեց երկրի ղեկավարությունը, հոգևոր առաջնորդը սպանվեց, զինվորականների ճնշող մեծամասնությունը ղեկավարները սպանվեցին, թվում էր թե տրամաբանորեն սպիտակ դրոշ բարձրացնեն։ Թարսիպես այդ սպիտակ դրոշը չգտան, կարմիր դրոշ մսկիթի վրա դրեցին, հատուցման եւ ռեժարության դրոշ եւ սրբազան պատերազմ ջիհադ հայտարարվեց։ Շիա մահմեդական աշխարհը այսօր ԱՄՆ-ին եւ Իսրայելին սրբազան պատերազմ է։ Դա ինչ է նշանակում, ինչպես է կոնկրետ դրսևորվում ջիհադը։ Հիմա ջիհադը, ասենք, այսօր դրսևորում չունի։ Այբ որ Ամերիկայի փողոցներում, եվրոպական շատ երկրների փողոցներում սկսեն մեծ ու լուրջ պայթյուններ, պետական, կառավարական, ռազմական օբյեկտների ժամանակ հասկանանք ինչ ասել է ջիհադ։ Ահաբեկչական գործողություններ նկատի ունեն։ Յուրաքանչյուր իր գործիքով է պատերազմում։ Օրինակ, պատկերացրեք ԱՄՆ-ի նախագահի հիմնավորումը թե ինչու այս գործողությունը սկսեց։ Ասում է, երկու անգամ ինձ ուզում էր սպանել Այաթոլլա Խոմեյնին։ Այս կարծես անլուրջ է դա։ Առանց որևէ ապացույցի։ Հետո ասում է, այ իրենք են առաջինը հարձակվելու, մենք կանխարգելի ճարեցինք։ Չէ, իհարկե, դա անլուրջ է մեղմ ասում։ Դե հիմա եթե այս մարդու դրան գումարած ռազմական գործողություն է սկսել առանց կոնգրեսի հավանության։ Իսկ այս մարդը թքած ունի ոչ միայն միջազգային իրավունքի վրա, այլև սեփական օրենքների։ Կոնգրեսը չի հաստատել այս գործողությունները, հիմա կոնգրեսում դեմոկրատները գործընթաց են սկսելու։ ՆԱՏՕ-ն էլ կարծես պարակտվեց այդ առումով, չէ։ Ինքը ՆԱՏՕ-ով չի գնում։ Չէ, բայց դաշնակիցներ են, չէ, ենթադրվում։ Հիմա ինքը ասում են, ինձ պետք է օգնի, բայց ՆԱՏՕ-ն ասում է որոշում կա։ Չկա որոշում։ Այս մարդը ասում է աշխարհի տերը ես եմ, ինչ ասում եմ պետք է արվի։ Իսկ հիմա պատասխան գործողությունը դեռևս Իրանը չի գնացել դրան։ Իրանը շատ գործիքակազմ ունի, ոչ միայն ԱՄՆ-ի, ոչ միայն Իսրայելի, ոչ միայն արաբական աշխարհի ծոցի երկրների, այլև Եվրամիության երկրների, որոնք փքված հնդուհավի նման հիմա կպնում են այս գործին։ Իսկ ինչու է հապաղում, ինչով է պայմանավորված։ Որովհետև ինքը հաշվում է հետևյալը. ԱՄՆ-ի Իսրայելի նպատակը իշխանափոխություններ եւ հանձնվելը։ Իշխանափոխության փորձը չեղավ։ Հա, սպանվեցին, բայց տեղը փոխարինողներ կան։ Երկրորդ ժողովուրդը եւ իշխանությունները առավել միավոր են։ Երրորդ հիմա Իրանը փաստացի ոչնչացնում է բոլոր այն պոտենցիալ իր մրցակիցներին, որոնք ունեն իր դեմ ուղղված ռազմական միջոցներ։ Այն է ԱՄՆ-ի ռազմաբազաները 15 պետությունում։ Իր համար խնդիրը ոչնչացնում է իրավական հիմք ունի, չէ՞, հիմա եւ բարոյական։ Պարոն Արպետյան, իսկ Նախիջևանի վրա որ անօթաչուներն են ընկել, այդ պատահականություններ թե Դե չգիտեմ որտեղից, նախով ասում որ իրանական անօթաչու է։ Նույն այդպես են հայտարարում։ Դե հիմա հայտարարելով չի, պաշտոնական Իրանը չի հայտարարել նման բան։ Կարող է իսրայելականն է։
Նախիջևանից բարձրացել է, Նախիջևանի վրա ընկել է։ Հիմա ասեմ, ուրեմն քանի որ այս պահին առաջին պլանը չաշխատեց, այսինքն հանձնվել, իշխանապողությունը ինչ որ Տրամպը ասում էր, ոչնչացրել ենք։ Ուրեմն դրանց պատերազմի նախարար կա, չէ՞։ Ինչ որ ժամանակ բանակում ծառայել է, հերոստը հաղորդավար եղել, շոում են։ Հիմա ասում է մի Սուզանավ են խփել։ Սուզանավ թե այդ տիպը։ Սուզանավել են։ Ասում է Իրանի ռազմածովային ուժերը ոչնչացված են։ Թրամփն էլ ասում։ Աշկից դրանք Զելենսկու կոկայինից են օգտագործել, հաստատ։ Հարգելիս 18 հատ լրջագույն Սուզանավ ունի Իրանը, շատ ավելի լուրջ պարամետրերով։ Այդ Սուզանավը եւ այլ նավեր եկել են զորավարժություններից, ինչպես ասում են, հենց օդի մեջ բռնել են, հա, կամ ջրի տակ։ Իրանի ոչինչ չի ոչնչացվել, հա, թիրախներ կան խփում են։ Հիմա ԱՄՆ-ի պահ, եթե մենք նայենք, թե ԱՄՆ-ը ինչ է, բոլոր ռազմաբազաներին Իրանը խփում է, 15 պետություն։ Բայց Թրամփը ասում է Բարենում ոչնչացրել է այն հակահրթիռային եւ հակաօդային պաշտպանության համակարգը, որը ոչ միայն ծոցի երկրներն էր, 5000 կիլոմետր մինչև իհարկե մինչև Եվրոպայինն այն։ Պարոն Նահապետյան, Թրամփը ասում է հիմա Իրանի հրթիռները կվերջանան։ Այդ ինքը հաշվել, հա, լուրջ։ Դե ինչքան նման է Տրամփն ու Նիկոլը, լսի, երկուսն է փուչիկ։ Լուրջ եմ ասում։ Դու որտեղից եք հաշվել, ինչքան հրթիռ կա։ Մեկը լինել աշխարհի ամենաուժեղ հետախուզությունը ունեցող երկիրը, այդ բան էլի փուչիկ են էլի, դատարկություն։ Հիմա սա հիշում եք, ասում եմ ես խփում եմ, որտեվ սա 5 րոպե պակաս միջուկային զենք ուներ։ Այն արդեն ստեղծել էր, ճիշտ է։ Բայց Բենյամին Նեթանյահուն 15 տարի է Արգելիս, մի րոպե, ասում էր Տրամփը, հիմա ասում է, հաստատում եք, չէ՞ իմ ասած, որ ինքը ասում է։ Դե ամեն օր մի բան ասում է։ Չէ, այս կոնկրետ, որ ասում է միջուկային զենք է ստեղծել։ Դա էլ է ասում։ Իսկ անցյալ տարի հունիսին 12 օրվա ռազմական բախման ժամանակ ասեց մենք վերջին 2 օրում ոչնչացեցինք Իրանի միջուկային զինանոցը, ասել այդ էլ ասա։ Այսինքն եթե ոչնչացրել ես, այդ մարտիկ 6 ամսվա մեջ այդ ինչ միջուկային զինանոց են։ Ոչ այն ժամանակա ոչնչացրել, ոչ էլ հիմա ոչնչացրել։ Եվ հետեւաբար, ես միտքս ավարտեմ, հետեւաբար, այն ինչ որ ասում է ԱՄՆ-ը եւ Իսրայելը փուչիկներ են։ Պարոն Նահապետյան, լավ, այդ հասկանալի է, ընդհանուր կոնյունկտուրան, հա, համաշխարհային հիմա պլան B-ն են անցել, պլանն ձախողվել է, չեք ուզում իմանալ պլան B-ն ո՞րն է։ Ուրեմն գազը թանկացել է, այդ պլան B-ի մեջ է, նավթը։ Գազա, նավթա, այդ թող բիզնեսմենները հաշվեն։ Ես ուրիշ բան եմ ասում։ Իրենք հասկացան, որ հրթիռակոծել, հրետակոծել, ոչնչացնել երեխաների թիրախավորված դպրոցը հարվածել որ ծիսական կարգով զոհաբերություններ, ասեմ ձեզ ուրիշ բան չկա, դա զոհաբերություններ, ծիսականով ընդ որում։ Ահա։ Հրեաների կողմից, հրեա չի, Իսրայել պետության, սիոնիստների կողմից, դրանք տարբեր բաներ են, սխալվեցի։ Հիմա այսօր հրեաները բանը Իսրայելի գերի են սիոնիստների վարչակազմին։ Իդեպ Իրանի ղեկավարությունը երբեք հրեաների դեմ ոչինչ չունի, ոչ էլ Իսրայել պետության։ Միշտ նշում է սիոնիստական վարչակազմ, ես ճիշտ եմ նշում։ Հիմա պլան Ան չեղավ, եղավ միավորում, ժողովուրդ, կանգնացեն, մարտունակ են, կռվելու են։ Զորակոչել չի եղել, զորակոչ նշանակման 2 օրվա մեջ 2 միլիոն 40 ժամում 2 միլիոն մարդ։ Այսօր 750,000 այլ Իրանի բանակ։ Պլան B-ն հետևյալն է, անջատողական տրամադրություններ սկսեն գեներացնել։ Առնվազն 3 էթնիկ խումբ կա, թեև Իրանում չկան ազգային փոքրամասնություններ ձևակերպում կան կրոնական, բայց այնուամենայնիվ էթնիկ խմբեր կան։ Օրինակ ադրբեջանցիները, բելուջները, ազերիները, բելուջները եւ քրդերը։ Քրդերը ոնց որ ասում են արդեն անցել են սահմանը։ Ես դրա համար եմ ասում։ Իրաքում քրդերը Բարզանին, որը Էրդողանի բիզնես պարտներն է, եւ Իրաքի նավթի Մոսուլի Կիրկուկի հիմնական առևտուր անողը Էժանգնով առանց հարկեր տալու բիզնես անում Թուրքիայի։ Հիմա դեռ քրդերը Մարադրամ են օգտագործել ինչպես Սիրիայի քրդերը։ Բայց մի անգամ քաշեցին, քրդերին ամերիկացիները։ Հայրին ինչքան քաշեցին, նույնիսկ 15 թիվը գլխի մեզ չբերեց։ Չէ, բան եմ ասում ես։ Հիմա նույնը մեր վիճակի մեջ ընկել են քրդերը։ Ես իսկապես իրանք օգտագործում են։ Հիմա այդ քրդերը որ փորձեն, ասենք Իրաքից հարվածել, այդ քրդերին արյան մեջ կխեղդի Իրաքում շիա մահմեդականների 400,000-ից ոստիկանությունը, որը բանակա ոստիկաններ չեն։ Բայց եթե այդ քրդերը այնքան կարճամտություն ունեն, որ փորձեն Իրանի սահմանի նկատմամբ ոտնձգություններ անեն, որտեղ մյուս կողմում են քրդեր, այսինքն գործողություններ,
նորից եմ ասում, արյան մեջ կխեղդեն։ Բայց ոնց որ գրում են, բայց հաստատված չէ, որ անցել են սահման։ Տրամաբանության մեջ մտման Նախիջևանի այդ դեպքը։ Որտեւ եթե գործողությունը սկսում է, այսինքն անջատողական տրամադրություններն են գեներացնելու պլան B-ով։ Դա միայն քրդերը չեն։ Նորից եմ ասում, բելուժները, որոնք Պակիստանի սահմանում, փուշտունները, որոնք Աֆղանստանի սահմանում երկու կողմ կան, եւ ազերիները, որը Ադրբեջանում կա։ Իմ կարծիքով Նախիջևանի այս միջադեպը, որտեղ գեներացնում են, հա, տրամադրություն, տես, հենա պարսիկները խփեցին, զոհեր կան եւ այլն։ Ֆոնը ստեղծում էլ ինֆորմացիոն։ Պարոն Նահապետյան, հա, կամաց մոտեցանք մեր տներին կոպիտ ասած, հա։ Հիմա տեսեք, Հայաստանի դիրքորոշումը, Հայաստանի շահը եւ վնասները փորձենք հասկանալ, ես իշխանության տեսակետը ներկայացնեմ, որը մասսայական կերցնում են ժողովրդին, այն կարկանդակ ուտել, կուկուրուզ ուտելը տեսել եք։ Չէ, իրանց են կերցնում, ժողովուրդը այդ կուտուտող։ Հիմա տեսեք, իրենք ինչ են ասում։ Իրենք ասում են, ժողովուրդ ջան, մենք ձեզ ասել ենք խաղաղություն։ Հենա այս խաղաղություն ենք բերել, որ տարածաշրջանը ներքևում մի քանի 100 կիլոմետր հեռավորության վրա պայթում է, բայց դուք անվտանգ, խաղաղ, նորմալ, այնքան անդարդ ենք, որ կարանք ասենք ավտոբուսի մեջ կարգանդակ ուտել։ Եվ մենք հասցրել ենք երկիրը այդ վիճակին, որ տարածաշրջանը կարող է պայթի, բայց մենք խաղաղության մեջ ապրենք։ Ուրեմն այդ կարգի գնահատական տվող պաշտոնյային դի ուղարկել Լավան հոգեբուժարան, համապատասխան պալատ։ Մի վարքյան, ես իմ ասած տերն եմ, ասեմ ինչու։ Մենք մարտի դաշտում 44 օրյայում եւ 23 թվականի սեպտեմբեր 19-ին պարտվեցինք։ Պատերազմը շարունակվում է, պատերազմ միայն մարտի դաշտը չի։ Մեր դեմ այսօր կիրառում են տեղեկատվական եւ տնտեսական պատերազմ։ Ադրբեջանը եւ Թուրքիան այսօր կոնկրետ նպատակ է դրել Հայաստանի Հանրապետության լուծարման։ Լուծարման երկու ճանապարհ կար։ Առաջինը, երբ որ զինված ուժերը մտնում են քո երկրի մայրաքաղաքը գրավում են, քեզ ոչնչացնում են կամ ասում են դուրս է գալիս այստեղից։ Եվ հետո լուծարվում այս պետություն։ Բայց Ալիևը այն գլխից ասել է, որ քայլելով ենք մտնելու։ Եվ հիմա քայլելը ինքը տնտեսական եւ տեղեկատվական առումով իրենք մեր հետ պատերազմի մեջ են։ Օրինակ, եթե Հայաստանը Ռուսաստանի տնտեսական կապերի խզման գործընթացը տանում, Հայաստանը ասել ու նկատի ունեմ օրվա վարչակազմը, այո։ Ինչ է կարծում, օրինակ Հայաստանը դառնա Ադրբեջանից գազ ստացող պետություն, ռուսականը փակվի օրինակ։ ԿՊԱ-ականները չեն բացառում։ Ատոմակ դրա մասին բարձրաձայնները ոչ թե չեն բացառում։ Ատոմականը փակվում է։ Մեր էներգետիկ ինքնիշխանության 30-ից 40% ատոմականն է ուսան գալիս։ Ուրեմն հեծը երկաթուղին ամբողջովին տրվում է Թուրքիային։ Այսինքն Թուրքիան է որոշում Հայաստանում հայը հաց կուտի օդ կշնչի ջուր կխմի թե չէ։ Դե բնականաբար։ Եթե վաղը չէ այսօր կորոշի որ կանի, վաղը որոշումը չի անելու։ Բայց Արցախում մենք տեսանք, չէ՞, գազի խողովակը երբ իրենց վերահսկում Շուշի մոտ փական էր դրել, փականը բացում փակում էր։ Հիմա ասածս ինչ է, այսինքն տնտեսական պատերազմը եւս պատերազմի նպատակին հասնելու միջոց է։ Իդեպ Խորհրդային Միությունը չգոյություն ունեցավ, գիտեք ինչ գործիքով։ Մարտի դաշտում Խորհրդային Միությունը չի պարտվել, չէ՞ արևմուտքին, ոչ թե տնտեսապես։ Պարտվել է տեղեկատվականով։ Սառը պատերազմը ինքը տեղեկատվական պատերազմ է, իսկ արձանագրված է, չէ՞ որ Խորհրդային Միությունը արևմուտքին պարտվել է սառը պատերազմ, սառը ինքը տեղեկատվական։ Մեր դեմ հիմա արվում է տեղեկատվական պատերազմ։ Ուրեմն ասեմ ձեզ, այդ տեղեկատվական պատերազմի դիմադրության սահմանն էլ անցնում է մեր եկեղեցով։ Եկեղեցու դեմ պատական չի, որտեղ տեղեկատվական ինքը արժեքներն է, ինքը հավատն է, ինքը աշխարհճանաչողությունն, ինքը աշխարհընկալումն է, ինքը կրթությունն է, հա, ինքը բարոյականությունն է։ Այսօր դրա պաշտպանը եկեղեցին։ Պարոն Նահապետյան, այստեղ ձեզ երկրորդելով ասեմ, որ այդ տեղեկատվական պատերազմի արդյունքները արդեն կարող են քաղել վատ իմաստով հետևանքներ այսինքն հետևանքները սխալ ձևակերպեցի, երբ արդեն տեսնում ես թե ինչպես են սոցցանցերում որոշ հայեր արդարացնում, ասենք թուրքերի կողմից հայերի կոտորածները, այդ արդեն հասկանում ես, որ այդ հիրախային խորհրդանիշներն չօգտագործես։ Ես ասեմ ձեզ, վաղ չեմ սուր այսպես կոչված իրական Հայաստան գաղափարախոսությունը, եթե միսու առուն ստացավ եւ ավտորիտար ռեժիմը վերածվեց տոտալիտար ռեժիմի, այսինքն դիլնի մի կուսակցություն Հայաստանում, մի գաղափարախոսություն, բոլորը ենթարկվեն դրան։ Վաղ չեմ իսօր ցեղասպանությունից Արցախից խոսող ցանկացած Հայաստանի քաղաքացի վաղը քրեական հետապնդման կարող է ենթարկվի։ Ամենայն լրջությամբ եմ ասում։ Եվ սրա համար հիմքերը հիմա նախապատրաստվում։ Արդեն կարելի է իրոք չբացառել, հիմնավորելու են, որ եթե մենք Թուրքիայի դիվանագիտական հարաբերություն ունենք, ստեղծել ենք տեսականորեն, արդեն ստեղծել են։
ապա ցեղասպանության մասին խոսելը երկու պետությունների միջև ճշտամանք առաջացնելու միտված քայլեր է, որը քրեորեն պատժել է, օրինակ, կամ նույնը Արցախի հետ կապված։ Թողնենք, ասենք, ցեղասպանությունը պատմաբաններին։ Հիշում եք Էրդողանը նման բանաձևեր առաջարկել։ Հանձնաժողով ստեղծենք։ Հա, պատմաբանները հանձնաժողով թող իրար հետ որոշեն եղել թե չէ։ Ջերել ստեղծի հանձնաժողով։ Ահա։ Պարոն Նահապետյան, վերադառնալով իրանական դեպքերին, ինձ հետաքրքիր է, թե Հայաստանի վրա այդ դեպքերը ինչ ազդեցություն կունենան, ինչ անդրադարձ կլինի։ Ասեմ այսպես, եթե այնուամենայնիվ Իրանում այն պլան այն է անջատողական տրամադրություններով երկրի ներսից պայթեցնել։ Եթե դա միսուարուն ստացավ, հիմա դեռևս ընդամենը այսպես մարդ հետախուզությամբ է, ասենք տեղեկություն կա, որ քրդերը սկսել են, տեղեկություն կա, որ քրդերը չեն սկսել, ով ոնց արձագանքում, Իրանի իշխանությունները ոնց են կեցված դրսևոր եւ այլ։ Գործնականում, եթե սցենարը եկավ նրան, որ իսկապես առնվազն 3-4 էթնիկ փոքրամասնություն Իրանում փորձելու են իշխանափոխության կամ անջատողական տրամադրություններ, որի հետևանքը կլինի Իրանի մասնատումը, եթե այդպես լինի եւ Ադրբեջանը այդտեղ բավականին կարևոր դերակատարում է ունենալու, ապա ես կարծում եմ, որ Ալիևը գին է ուզելու այդ արկածախնդրության։ Եվ այդ գինը Հայաստանը ամբողջությամբ, այո, ամբողջությամբ, սա Սյունիքը չի։ Ուրեմն ասեմ այսպես, հա սեպը թուրքական աշխարհի ցամաքային սահմանը դա Սյունիքը չի խրված, դա Հայաստանն է։ Եթե ուշադրություն դարձնենք, Հայաստանի չգոյությունը դա ոչ միայն Թուրքիայի եւ Ադրբեջանի շահերից է բխում, դա Բրիտանիայի շահերից է բխում, որտեղ նախկինում բրիտանա-թուրքական պրոյեկտն է Թուրանը, հիմա Ամերիկա-թուրքական պրոյեկտ է Թուրանը եւ Հայաստանը ամբողջովին, այստեղ կարող է պետություն լինի Հայաստան, բայց հայ չլինի։ Բայց պարոն Նահապետյան, այդ դեպքում Հայաստանը Միացյալ Նահանգների կամ Բրիտանիայի գրպանը դրած չեն, դրած չի հանիտ Ալիև։ Հիմա դրած է։ Հենց հիմա։ Այո։ Ավելին այդ գրպանի մի մասը Ալիևի եւ Էրդողանի գրպանում է, ասեմ ձեզ, որտեվ իրենց է տրված Հայաստանում կառավարումը իրականում որոշումներ կայացնում, օրինակ պատկերացնում եք մի պետության ղեկավար կամ արտգործնախարար կամ աշխատակազմի ղեկավար ասում է ինչ որ մի այլ երկրում դի սահմանություն փոխվի, որտեղ ճիշտ է դա է։ Աբսուրդ է, չէ՞։ Դա ներքին գործերի միջամտություն է։ Չէ, սրանք փոխում են, չէ։ Սրանք փոխում են։ Ասեմ ձեզ, Ալիևը ասում է 5000-ից ավել 88-94 թվականներին Ադրբեջանի քաղաքացի է կորել ուրա։ Բա ամենաբարձր ացիաներից այդ ունայ Վաշինգտոնից ուր են այդ մարդիկ։ Հետապնդումներ, բացահայտումներ մի 50000 հայ ցուցակ է տալու։ Ոսելով այս սրանք են արել։ Ես էլ ասեմ այդ ցուցակը ոնց է կազմելու։ Դնելու է ուրեմն կառավարական եւ գերատեսչական շքանշաններ, մեդալներ ստացած Հայաստանի քաղաքացիների ցուցակը, որը հրապարակավ բաց միշտ տպվել է, ասել են այս սրանք են, այսինքն զինվորականները եւ կամավորները։ Ասեմ այս սրանք են բոլորը սպանել։ Նախկին նախագահներն էլ գլխավորելու են այդ ցուցակը։ Եթե մենք այս ամեն ինչը լուրջ չենք ընդունում, ավելին ասեմ ձեզ։ Չէ, ինչ որ տեսել ենք դժվար չէ։ Ալիևը բարբերաբար ասում է Հայաստանը իրենց հայրենիքն է, չէ՞։ Այդ երբ հայ իրենց հայրենիք է եղել։ Չէ, հիմա լուրջ ենք նայում։ Եվ կամ ասելու ենք այդ մարդը դատարկախոս է, ոնց որ իր գոլեգան Հայաստանում, ոնց որ իր գոլեգան, ասենք, Միացյալ Նահանգներում կամ Իսրայելում, կամ դատարկախոս չի, հիմքեր ունի։ Ես ասեմ, հիմքեր ունի, իսկ հիմքը գիտեք որն է։ Ադրբեջանում 2011 թվականից հող է նախապատրաստել եւ գաղափարական եւ գիտական եւ քարոզչական եւ կրթական, որ Ադրբեջանը իրավա քաղաքական ժառանգորդն է 1502-1736 թվականների Պարսկաստանում Սեֆյանների ժառանգությանը։ Այն շահերի ժառանգությանը, որի ժամանակ Շահ Աբասի 1602-1606 թվականներին այստեղից հայերին քշեցին ուղակի Իրան, այնտեղից բերեցին ազերիներին այստեղ։ Երբ դատարկվեց Արևելյան Հայաստանը, այո, շատ ճիշտ է։ Այստեղ երբ որ Ռուսաստանը 1828-ի Թուրքմենչայով հետո Նախիջևանի Երևանի խանություններ ազատագրում, հայ չէր մնացել։ Մի 15-20000 հայ են մնացել։ Հիմա սա ինչ է մնում։ Հետո այդ բալանսը արևմտայերով լրացրեցին։ Այո, հիմա ինչ է մնում ասում, որտեղ իրականությունն է, որ Ալիևը ասում է այս տարածքը այդ թվում նաև ամբողջ հարավային Կովկասը, դա Սեֆյանների ժառանգության ժամանակ իրոք իրենցն է եղել։ Իսկ իրավական եւ քարոզչական հողը գիտեք ով է նախապատրաստում Ալիևի այդ գործընթացին 2011 թվականից Վատիկանը 2011-ից Գիտությունների ազգային ակադեմիան թույլ է տվել հնարավորություն է տվել Ադրբեջանի ղեկավարներին Վատիկանը որ գնան փակ արխիվներ ուսումնասիրեն բայց այդ ամեն մարդու թույլ չեն տալիս այդ արխիվներին դա պայմանավորվածություն է եւ Ադրբեջանը այնքան բարեգործ է որ բական լուրջ գումարներ են դրում Վատիկանում
եւ իր երկրում կաթոլիկ եկեղեցիներ բացում։ Չէ, վստահաբար ասում եմ, սա պետական մակարդակով հիմք է նախապատրաստել։ Օրինակ Ալև, երբ որ ասում էր Դերբենտը մեր հայրենիքն է, այստեղ ես հիշում եմ արձագանքներ, ասում են, այս մարդը խելքը գցել է։ Ասում եմ, հարգելիներս, մի հատ մտածեք, այս մարդը ինչի հիման վրա է ասում Դերբենտ։ Ահավասիկ Սեֆյանների ժառանգության ժամանակ Դերբենտը եղել է այդ կայսրության մաս։ Մարդը հավակնություն ունի։ Այդ դեպքում նաև Վրաստանի նկատմամբ Իհարկե, այո, շատ ճիշտ է։ Բայց ամբողջ խնդիրն է, որ այդ Սեֆյանների ժառանգության ժամանակ մայրաքաղաք եղել է կամ Սպահանը, կամ Թավրիզը, բայց ոչ Բաքուն, բայց դա էական չի։ Ասում մենք ենք հիմա դրա ժառանգորդը։ Եվ ինչու է դա արվում։ Ստեղծվում է Ռուսաստանի եւ Իրանի դեմ ուժային երկրորդ բռունցքը։ Եթե առաջինը թուրքական պետությունների կազմակերպությունով է ստեղծվում, որը արդեն ունի ընդհանուր բանակ, բանկ, այբուբեն, մշակույթ, պատմություն եւ այլն, ստեղծվում է հիմա երկրորդ ուժային կենտրոնը Ադրբեջանի առաջնորդությամբ։ Եթե առաջինում Թուրքիան էր, հիմա Ադրբեջանը 8 միլիոն 9 միլիոն ադրբեջանցի, 15-20 միլիոն Ատրպատականում ապրող ադրբեջանցիներ, մի քանի միլիոն Ռուսաստանում եւ Միջինասիական Հանրապետությունից ձեզ 40-50 միլիոնանոց ադրբեջանական շիա մահմեդական մի բռունցք, որ անհրաժեշտության դեպքում պատրաստվելով ունի մոտիվացիա, որ վերականգնում այս տարածքում իրենց պատմական ժառանգությունը եւ արդարությունը, այո, ճակերտավոր եւ խնդիրներ ու պահանջներ ունենալու եւ Իրանից եւ Ռուսաստանից։ Վերջին հարցը եւ ավարտենք, պարոն Նահապետյան։ Լավ, եթե ասում ենք գրպանները դրած է, հա, Հայաստանը մի մասով, Միացյալ Նահանգների, Բրիտանիայի, Թուրքիայի եւ Ադրբեջանի հունիսի 7-ին ընտրություններ են սպասում։ Եթե գրպանը դրած է, այդ դեպքում չեղա որ կանխորոշված են ընտրությունների արդյունքները, թե ուրիշ մեխանիզմ է աշխատելու։ Ասեմ այսպես, գեղցիկները հասնելու են աստղերին, նկարելու են։ Բայց ես գտնում եմ, որ սովորաբար օկուպացված տարածքները ընտրություններով չեն ազատագրում։ Ես այդ սկզբունքը պատմությունից է գալիս, միշտ դրա մասին բարձրացել եմ։ Ընտրությունը հիմա միջոց է մեր ժողովրդի առողջ ուժերին, մեր երկրի քաղաքացիներին կոնսոլիդացնելու, ցույց տալ, որ օկուպացված իշխանությունից ազատվելու գործընթացը կոչվում է ազգային աստագրական պայքար։ Հիմա հնարավորություն է հունիսի 7-ին, որպեսզի մեր ժողովուրդը հունիսի 7-ին կոնսոլիդացվի, գնա ընտրությունների, իմանալով որ կեղծելու են, ես ասում եմ, ակնհայտ կեղծելու են, բայց հունիսի 8-ին ցույց տա, որ ինքը տեր է իր ձայնին։ Այսինքն իրականում, այո, որ հիմա բայց եթե մի 70% գնաց, այդ ինչքան պետք է կեղծեն, որ ասենք 14%-անոց ռեյտինգը հասցնեն 50%-ի, պարոն Նահապետյան։ Այդ մեր հաղորդման սկզբից ես Տրամպի մի երկու մտքի մասին ասեցի, չէ՞ որ Իրանին ասում էր իմ դեմ հափորձ, հետո իրենք էին սկսում, ես կանխարգել։ Ակնհայտ սուտ է, չէ՞։ Այն ասում է խաշած ավի ծիծաղնել է գալիս։ Կանեն մի մտածեք, ես ասում եմ, մեր ժողովրդի մեծ թվականակով ընտրությունը նշանակում է հունիսի 8-ին 100,000-ավոր մեր երկրի քաղաքացիներ փողոցում իրենց ձայնն են պաշտպանելու։ Եվ սա է երաշխիքը, որ ինչքան էլ որ կեղծեն, ինչքան էլ այլանդակություն անեն, հունիսի 8-ին ժողովուրդը ինքը տերալնելու իր ձայնի իրավունքին։ Հիմա ինձ ասում են, բա իդեպ այդ նույն հարցը տալիս են, բա Ամերիկա, Թուրքիա, Ադրբեջան, Եվրամիություն, այս բոլորը իր կողքին են կամ իրանցն է։ Բայց ոնց ենք հաղթելու, ես միշտ օրինակ եմ բերում։ Աշխարհի ամենա սպառազեն եւ մոտիվացված բանակներից Իսրայելի բանակը Ցախալը 3 տարի առաջ փորձեց 1.5 Երևանի տարածքի չափով Գազայի հատվածում 2,400,000 ժողովրդին ֆիզիկապես մի մասին ոչնչացնել, մյուս մասը որ ճողոպի փախնի։ 3 ամեն ինչի դիմեց։ Այդ ժողովուրդը մահոկենաց կռիվա տալիս, այդ ժողովուրդը իր սրբավայրերը պահում, այդ ժողովուրդը իր հողին կարճացա եւ այդ ժողովրդին հնարավոր չի հաղթել։ Մի ժողովուրդ որ չի ուզում մեռնել, այդ ժողովրդին չես կարող հաղթել։ Այո, այստեղ են ասում շնորհակալություն, ասում է, եթե հիվանդը չի ուզում մահանալ, բժշկությունը անզոր է, այսքանով ավարտենք, Արեգնաս, հիշեցնենք, որ կարող եք մեզ լայքել, կիսվել մեր կոնտենտը, մեկնաբանություն գրել, ձեր կարծիքները գրել, Արեգնասին լայքեք, չէ, Արեգնասին սրտիկեք, Դերենիկին հավանեք, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին, YouTube-յան ալիք, այո։ Հետևեք մեր ոդքասթներին, միացեք մեզ, միացեք, որ միասին փոխենք այս դաժան իրականությունը։ Միացեք, որ փոխենք։